Բարև ձեզ, մենք այսօր ես այսօր մամային սովորացնելու եմ գործել, ձեզ է կսովորացնեմ։ Կասեմ ոնց են անում հուսիկներն ու վազդուշնի պիտլյաները, տենց է ռուսեն ասում։ Հիմա ես քեզ կսովորացնեմ, մի վեր կնշելու նշանում, ուր, ահա։ Հիմա կսովորացնեմ ոնց ենք անում մենք, բաբշեմ, որ մեջը հելունը մտցնենք ու սկսենք գործել։ Դնում ենք սեղանին այ այս մասը, այսի, մամի հատ դու փորձին։ Դու դիր ես որ կանամ պահանք այ այս ենց, հետո վրան դնում ենք երկարը, վեր, այս ենց երկարն ենք, ու այս ենց բան պետք աստաց, հետո մատերը մեջ տեղ մտցնում, ու այս ենց, մի հատ դու փորձի։ Քանդը, այսի քեշտ քանդվում է, ա դու քո կծիկում է, այդ կանդվում է, ես իմ կծիկում է, հետո կարող է այսենց շունը կսավոր ենք վերցել, հետի երևի մյուս դասին արդեն, չէ, վերցնում ենք սա, սենց դնում ենք, ման այ, այս կարճը դնում ենք սեղանին, վրեն երկարը, հիմա մատերը վրեն դնում ենք երկարը, հետո մատիկը ստեղից մցնում ենք ու անում ենք, օպա, Ալեքսը նույն բանը անում էր և ասում էր, որ ինքը ձուկ է բռնել, հետո պետի ինքը այս ես լինի, որ մեջ իշտ է կարը, կարել է ուրիշ ձև անել առանց սեղանին դնելու, այս սենց, իսկ հիմա հելունը մեջն ենք մցնում, իվարկե ես մի հատ անեմ շուտ, հելունը սա է, ներկեն, իրի, ատերը մեջ ենք մացում, մեջն ենք տնում հելունը ու այս երկու թելից կաշում ենք, որ ինքը մի քիչ ձգվի, հա, այսենց, ահա, կաշեց, հելը, հա, հիմա ոտ ենք մատը բռնում, մոտի գործվածքին, այսենց ենք անում, հա, այսենց ենք անում, այս իրեք մատով անցնում է ու այսենց մի հատ ֆորմա, կարակ տասատ է անեք, մեկը, սենց կարանի, հա, հելը, մա, բայտ նաև ոնց է պետք, այսենց, որ այս թելը դուսը լինի, այսենց, ես մի հատ ծիստեմ, սենց, բալ, հելը, չէ, պետք է այս թելը քեզ մոտիկ լինի, սենց նային, իմը ոնց է, ահան այտենց, ու պետք է մոտիկ պահել, հիմա բրնում ենք տապակ մասից հելուն է ու բանը լոգցին ենք, այսենց, հիմա ոնց ենք գործում, այսենց վերցնում ենք, այսենց, իվերկեն, ծույստեմ, ույ, այսենց, ու շրջում ենք, հանում ենք, ոո, հատաքրքիր էր, սենց վերցնում ենք, սենց, դի չոտը դրուգոյի սիլում, այսենց վերցնում ենք ու հանում ենք, հա, մեջով պտի հանենք, հա, հասկաց, ույ, կանդվեց իմա, սենց վերցնում ենք, չոլի պահից պտի հանակի չորվոտ է, ահա, կարծ պոչայցը, անում, ոտակ, ահա, պետք է հուսիկի նման բան ստացվի, ես հեսա կծույստեմ մի վերկեն, ես մի քանի հատ գործեմ ու ծույստեմ, մեկ, երկում, հատաչերը, ու շիկող դու բուստրո ձելեր, դա, սենց բան պետք է ստացվի հուսիկի նայմը, հուսիկի նման բան է ստացվելու, հետնեի, ահա, ստացվում, անցոր ստացվեց, անցոր, սենց, այնակ գլխարկը չորսատ են անում, մի վերկյան ծույստեմ գլխարկի սկիզբը, չորսատ այտենց հուսիկ են անում, ես այսակը ծույստեմ սկիզբը, լան դեզ վապշը չիշտեմ եսի բրնում, պետքա տապակ մասից բրնել, այտենց, նա իմ ավանց մասը դեմ, ոտտակ նա դեմ, այս պտի ձերկը ծան, 2, 3, 4,
հիմա գլխարկի համար 4 հատ ենք անում ու այս առաջինի մեջ հելունով մտնում ենք։ Առանց գցելու սա վերցնում ենք, ու այսի մի քիչ հետո, հետո կսովորենք ծաղի գործել։ Ոբշեմ ավելիշ կսովորենք։ Այսօրվա համար այսքանը։ Դա սա առաջինն էր, որտեղ մենք ինչ սովորեցինք լան։ Որտեղ մենք սովորեցինք այս ուզիլոկը, հա՞։ Ու նայած ով սովորեցավ, չէ՞։ Ну, вроде я научилась. Але? Ну, сколорици, чё? О. Что море? А, онцер, а. Онцер, а. Онцер, а. Онцер, а, он артен, очень чё, онцер лава. Онцер, а, онцер лава. Ну, как-то... Короче, тацку мэнк какатарэля горцэнк. Мнацэк мэр хэт, Եվ Լանայի դասերին հետևեք, ինքը ձեզ կսովորացնի ոնց գործել սիրուն-սիրուն բանել։ Իմիջայլոց էս ինքնագործել։ Ահա։ Դա, դա։ Ոյ։ Պակա-պակա։ Պակա։ Պակա.